Պարզվել է Շիրակի մարզում տեղի ունեցած ավտովթարի զոհերի ինքնությունը, հնարավոր է նաև գենետիկական փորձաքննության նշանակում։ Ազգային ժողովում 1 րոպե լռությամբ հարգել են պատահարի զոհերի հիշատակը, կապի և տրանսպորտի նախարարությունը, Շիրակի մարզպետարանը և ՀՀ կառավարությունը պետք է ուշադրություն դարձնեն Հոռոմի խաչմերուկին, կոչ օրենսդիրից։ Ազգային ժողովի մեծամասնությունն ընդունել է շրջանառության հարկի մասին օրենքը, փոքրամասնությունը հայտարարում է պատրաստ են աջակցելու ՓՄԾ-ներին, եթե իրենք նախաձեռնություն հանդես կբերեն օրենքը չկիրառելու կամ փոխելու վերաբերյալ։ Դաշնակցային հարաբերություններում մոտեցումների տարբերությունը բնական համարող եռյակի ուժերը չեն ցանկանում մեկնաբանել, թե մոտեցումների տարբերությունը պայմանավորված է արդյոք Գագիկ Ծառուկյան-Սերժ Սարգսյան հանդիպմամբ։ Երեկ երեկոյան ժամը 19:20-ի սահմաններում Գյումրի-Երևան ավտոճանապարհի 107-րդ կիլոմետրի հատվածում Մարտիկի տարածաշրջանի Հոռոմ գյուղի խաչմերուկում տեղի ունեցած ավտովթարի արդյունքում մահացան միկրոավտոբուսի 7 ուղևորներ։ Գյումրու Հովհաննես Շիրազի տուն-թանգարանի աշխատակից Արամայիս Թումանյանը, ծանրամարտիկ 1994 թվականին ծնված Վանիկ Սարգսյանը, միկրոավտոբուսի վարորդը Գյումրու բնակիչներ Մարինե Նազարյանն ու ամուսիններ Գայանե և Հաբետ Սեթրակյանները։ Ողբերգական ավտովթարի պատճառով տուժած միկրոավտոբուսի մյուս 7 ուղևորները տեղափոխվել էին Գյումրու բժշկական կենտրոն։ Գործադիր տնօրեն Արմեն Իսահակյանն այսօր մեծ զրույցում նշեց, թե այժմ հիվանդանոցում բուժում է ստանում վթարված միկրոավտոբուսի 5 ուղևոր։ Քանի որ Հովհաննես Չախոյանը երեկ ստացել է անհրաժեշտ բուժօգնություն եւ դուրս գրվել հիվանդանոցից, իսկ մյուս հիվանդը տեղափոխվել է Երևան Էրեբունի բժշկական կենտրոն։ Կասկած է եղել կանգի հիմիկոդրվածք ու որոշվել է տեղափոխել Էրեբունի բժշկական կենտրոն նեյրովիրոլոգիական բաժանմունք։ Այնտեղ հերկվել է, հիվանդը ռեանիմացիոն բաժանմունքից տեղափոխվել է ընդհանուր պալատային բուժման մեջ է գտնվում։ Մյուս հիվանդները գտնվում են այս պայծրությամբ Գյումրի բժշկական կենտրոնում։ Ուշադրության արժանի հիվանդ է մեր 14 տարեկան ուրեմն Էդմոնը, որը զույգ բազգոսկրերի կոդրվածք ագնակաբի և ցախ համորյան խոռոչի լատերալ պադի կոդրվածք։ Ողբերգական ավտովթարի գործով, ինչպես հայտնի է, հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով։ Կամազ մակնիշի վարորդ 1970 թվականին ծնված Մանվել Վարդանյանը ձերբակալված է։ Քրեական գործի քննության շրջանակներում նշանակվել են տարաբնույթ փորձաքննություններ, այս մասին տեղեկացրեց Շիրակի մարզի դատախազ Ռաֆի Ասլանյանը։ Դատախազից հետաքրքրվեցինք, թե որն է տեղի ունեցած ողբերգական ավտովթարի պատճառը նախնական վարկածով։ Նախնական վարկածը ըստ դեպքի վայրի զննության հրդեհի արկայությունն է, իսկ թե հրդեհը ինչից է սկսել ավտոմեքենայի որ հատվածից, դա բնականաբար նշվածի պատասխանը կտա համապատասխան բնագավառի փորձագետը։ Արդյունքում տեսանելի է դեպքի վայրի զննությամբ, որ պայթել են նաև ավտոմեքենայի գազի բալոնները։ Սակայն պետք է նաև նկատի ունենալ, որ ավտոմեքենան դիմային հատվածով է հարվածել կամազ ավտոմեքենային։ Դատախազն ասաց նաև, որ ամեն բան կհստակեցվի նշանակված համապատասխան փորձաքննությունների արդյունքների հրապարակումից հետո միայն, բայց նախնական տվյալների ու քրեական գործով հարձակքնված անձանց ցուցմունքներն ըստ դատախազի խոսում են հետևյալի մասին։ Բեռնատարի վարորդը երկրորդական ավտոճանապարհից կանգառնշանի արկայության պայմաններում մուտք է գործել գլխավոր ավտոճանապարհ, այսինքն Երևան-Գյումրի ավտոճանապարհ։ Դատաբժշկական փորձաքննության արդյունքները ցույց են տալու, թե կոնկրետ ինչ վնասվածքներ են ունեցել մահացած 7 քաղաքացիները, մանավանդ որ նրանցից մի քանիսը գրեթե անճանաչելի են եղել։ Եվ բացի այդ, հնարավոր է նաև գենետիկական փորձաքննություն նշանակվի։ Զոհվածների ինքնությունը պարզված է, քանի որ հարազատները ճանաչել են, սակայն քրեական գործի քննության շրջանակներում բնականաբար կքննարկվի նաև գենետիկական փորձաքննություն նշանակելու հարցը։ Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը լրագրողների հետ զրույցում անդրադարձավ դեպքի վայրի վտանգավորությանն ու նշեց. Որ խաչմերուկ է, իսկապես այդ խաչմերուկը մի քիչ վատ խաչմերուկ է բոլոր տեսանկյուններից, որովհետև տեսադաշտի հարց կա, մեկ, երկրորդը երկրորդական ճանապարհից կենտրոնական ճանապարհ մտնելուց վարորդներն իրանք պետք է զգուշ լինեն, որովհետև այդպիսի բաներ չլինի։ Հիմա նորից էլ մտածում են ինչ բան կարող են անել, որովհետև այնտեղ մի արտելանշան տրվի, մի որևէ բան արվի։ Ոստիկանապետը քննարկել են այդ հարցը, իրանք բարձրացնեն համապատասխան տեղերը եւ կասեն այդ մասին, տեսնեք ինչ կլինի։
Ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանն այսօր խորհրդարանում անդրադառնալով 3 Շիրակի մարզի Հորոմ գյուղի մոտակայքում տեղի ունեցած ողբերգական պատահարին առաջարկել է 1 րոպե լռությամբ հարգել զոհվածների հիշատակը։ Նիկոլ Փաշինյանը նաև երկրի օրենսդիր բարմնի ուշադրությունը հրավիրել է Գյումրի-Երևան ավտոճանապարհի վրա, նշելով, որ կապի եւ տրանսպորտի նախարարությունը, Շիրակի մարզպետարանը եւ ՀՀ կառավարությունը պետք է ուշադրություն դարձնեն այդ խաչմերուկին։ Բազմաթիվ նամակներ եմ ստացել Երևանից եւ կոչ եմ անում կառավարությանը, տրանսպորտի եւ կապի նախարարությանը, Շիրակի մարզպետարանին, որի վերջո այդ չարաբաստիկ խաչմերուկին, որը գյումրեցիք անվանում են Հոռոմի խաչմերուկ, ուշադրություն դարձնեն, որովհետեւ գյումրեցիք պնդում են, որ այնտեղ պարբերաբար տեղի են ունենում սարսափելի վթարներ, որովհետեւ այդ խաչմերուկը ինչպես հարկն է կարգավորված չէ։ Ազգային ժողովն այսօր շարունակել է քարոզիայի աշխատանքները, խորհրդարանը ձայների 110 կողմ 1 դեմ եւ 9 ձեռնպ հարաբերակցությամբ ընդունեց շրջանառության հարկի մասին օրենքը, ըստ որի ՓՄԶ-ների համար պարտադիր փաստաթղթավորումը հետաձգվում է մինչև փետրվար ամիսը, սակայն մինչ քվեարկությունը խմբակցությունների ներկայացուցիչները հանդես եկան հայտարարություններով։ Խորհրդարանական ընդդիմությունը չնայած կողմ էր, բայց ուներ որոշ առաջարկություններ։ Պատրաստ ենք աջակցելու փոքր միջին ձեռնարկություններին, եթե իրենք նախաձեռնություն հանդես կբերեն օրենքը չկիրառելու կամ օրենքը փոխելու վերաբերյալ։ Հաճելի օրենքը զարմանանք, որ արմատական փոխություն լինի, երբ ընդունվի այն մոտեցումը, որ այսօր կա ժողովրդի մոտ։ Այս պահին մենք գտնում ենք, որ ձեռնպա պետք է մնալ, իսկ ավելի որոշակի եւ ամբողջական դիրքորոշում կարտահայտենք փետրվարին։ Ապա ազգային ժողովում շարունակվեց կառավարության կառուցվածքային փոփոխությունների մասին նախագծի քննարկումը։ ՀԱԿ խմբակցության պատգամավոր Հրանտ Բակրատյանը հայտարարեց, թե նախարարությունները միավորելու եւ նոր գերատեսչություն ստեղծելու անհրաժեշտություն չկա։ Առանց այն էլ գործող նախարարությունները լիարժեք չեն կատարում իրենց վերադրված պարտականությունները, հետեւաբար նորոց ստեղծելու իմաստը չկա։ Բակրատյանը հայտարարեց, որ դեմ է քվեարկելու։ Ես չգիտեմ սրա տակ ինչ ինտրիգ կա թափված, իսկ իմ խորին համոզված ինտրիգ կա թափված։ Այս մարդուն էլ նշանակեք, ոսի չոսի գնալու կառավարություն խանգարի միշտեն աշխատելու։ Որտեղ ինքը իր ֆունկցիան չունի։ Բարեփոխում ֆունկցիա վարչապետի ֆունկցիան է կառավարության։ Բոլոր նախարարությունների գլխարկը կառավարությունն է։ ՀԱԿ խմբակցության անունից ելույթ ունեցավ նաև պատգամավոր Գագիկ Ջահանգիրյանը։ Վերջինս նշեց, թե իրենց դիրքորոշումը դրական է։ Հետո մանրամասնեց, միավորման արդյունքում քարտուղարուհիների եւ վարորդների թիվը կկրճատվի։ Կառավարության նախագծին կողմ էր նաև այլընտրանքային ԲՀԿ-ն։ Բայց մենք պետք է իմանանք, թե էլ ինչ ա լինելու, այսինքն հատվածային չլինի։ Օրինակ, եթե տարածքայինը միանում է արտակարգ իրավիճակների հետ, նշանակում է այլ կառույցներ կան, որ նույնպես պետք է գնան։ Եկեք ամբողջության մեջ նայենք։ Կրճատվում է 1 վարորդ, 1 քարտուղարուհի, չգիտեմ 1 ավտոմեքենա, ծառայական եւ այլ, եթե չասեն կրճատվում են բնականաբար նաեւ, ասենք հաշվապահություն, այլ ծառայություններ, անձնակազմի ծառայություն եւ այլ։ Եվ այստեղ կառավարումը օպտիմալացվում է, ինչը դրական է։ Հարցը դրվեց քվեարկության եւ ընդունվեց, կողմ քվեարկեց 70 պատգամավոր, 10 դեմ էր, իսկ 28 ձեռնպա։ Նշենք, որ նախագծով առաջարկվում էր արտակարգ իրավիճակների եւ տարածքային կառավարման նախարարությունները միավորել եւ միջազգային տնտեսական ինտեգրման ու բարեփոխումների նախարարություն ստեղծել։ Կողմ 70, դեմ 10, ձեռնպա 28։ Որոշումն ընդունվել է։ Խորհրդարանում այսօր մեկնարկեց նաև երկրի գլխավոր ֆինանսական փաստաթղթի շուրջ քննարկումները։ 2015 թվականի պետական բյուջեի ծախսերի եւ եկամուտների վերաբերյալ խորհրդարանականներին որոշ մանրամասներ ներկայացրեց ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանը։ Բյուջեի շուրջ քննարկումները կշարունակվեն նաև վաղը։ Սերժ Սարգսյանի եւ ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի միջև հանդիպում եղել է։ Այս մասին այսօր նոյեմբերի 11-ին լրագրողների հետ զրույցում ասել է ՀԿ փոխնախագահ ազգային ժողովի ՀԿ խմբակցության պատգամավոր Ռազմիկ Զորաբյանը։ Թե երբ է եղել այդ հանդիպումը եւ ինչ հարցեր են քննարկվել, Ռազմիկ Զորաբյանը հրաժարվել է հայտնել։ Նշենք, որ ԲՀԿ ՀԿ առաջնորդների հանդիպման մասին վերջերս գրել էր նաեւ մամուլը, սակայն հանդիպման կայացման վերաբերյալ պաշտոնական հաստատում չէր եղել։ Հիշեցնենք, Կիրակի օրը տարածած հայտարարությամբ ՀԱԿ-ը զգուշացրել էր, թե զբաղվելով շտաբերի ձևավորմամբ եւ անորոշ ժամկետով հետաձգելով ակտիվ քաղաքական գործողությունները, Բարգավաճ Հայաստանը կարող է ճակատագրական սխալ թույլ տալ, քանի որ իշխող վարչախումբը այդ ժամանակամիջոցը կարող է օգտագործել սեփական ուժերը առավելագույնս մոբիլիզացնելու եւ շարժման ներսում պառակտումներ առաջացնելու համար։ ՀԱԿ-ի հայտարարությունից հետո ԲՀԿ-ի արձագանքը չէր ուշացել։ Կուսակցության խոսնակը հայտարարել էր, որ ՀԱԿ-ն իրավունք ունի ինքնուրույն կազմակերպել ցանկացած զանգվածային միջոցառում, ցանկացած
վայրում եւ ցանկացած պահի։ Դաշնակցային հարաբերություններում մոտեցումների տարբերությունը բնական համարող երյակի ուժերը չեն ցանկանում մեկնաբանել, թե մոտեցումների տարբերությունը պայմանավորված է արդյոք Ծառուկյան-Սարգսյան հանդիպմամբ։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտնել է, որ Պուտինն ու Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման Չինաստանում Ասիական խաղաղօվկիանոսյան տնտեսական համագործակցության գագաթնաշովի ընթացքում տեղի ունեցած հանդիպման ժամանակ քննարկել են Ուկրաինայում եւ Սիրիայում տեղի ունեցող իրադարձությունները։ Նրա հավաստմամբ երկու երկրների ղեկավարները կարողացել են մի քանի անգամ օգտագործել գագաթնաշովի ընդմիջումները, որպեսզի զրուցեն։ Նրանք անդրադարձել են ինչպես վերոհիշյալ երկրների խնդիրներին, այնպես էլ երկկողմ հարաբերություններին։ Մոսկվայում խուճապ առաջացրած ջրածնի սուլֆիդի հոտով ծխած ծածկույթի աղբյուրը դեռ չի հայտնաբերվել, այս մասին հաղորդել են ռուսական լրատվամիջոցները, հղումանելով Ռուսաստան Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության ղեկավարի տեղակալ Վլադիմիր Ստեպանովին։ Նրա հավաստմամբ Մոսկվայի կառավարության եւ այլ մարմինների ու կազմակերպությունների հետ ստուգվում են բոլոր օբյեկտները քաղաքի արևելքում եւ հարավ-արևելքում։ Ուսումնասիրվել են ավելի քան 20 օբյեկտներ, ասել են նա։ Հիշեցնենք, որ Մոսկվայի կենտրոնական, արևելյան եւ հարավ-արևելյան շրջանների բնակիչները վերջերս բողոքել են ծծումբի եւ ջրածնի սուլֆիդի տհաճ հոտից։ Բնապահպանական մոնիտորինգի կայանները գրանցել են ջրածնի սուլֆիդի եւ սիտրոլի ավելցուկային չափաբաժնի առկայություն։ Օմանում ընթացող բանակցությունների ընթացքում Իրանի միջուկային հիմնախնդրի շուրջ աննշան առաջընթաց է գրանցվել։ Բանակցություններին մասնակցել են Քեթրին Էշտոնը, Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջոն Քերին եւ Իրանի արտաքին գործերի նախարարության ղեկավար Մոհամմադ Ջավադ Զարիֆը։ Ինչպես հղում կատարելով Իրանի պատվիրակության անդամներին հաղորդում են տեղի լրատվական գործակալությունները, տարաձայնությունների հիմնական մասն առայժմ հարթել չի հաջողվել։ Ավելի ուշ հայտնի է դարձել, որ միջազգային միջնորդների ու Իրանի ներկայացուցիչների միջև հերթական հանդիպումը կգանա նոյեմբերի 18-ին Վիեննայում ամփոփելու բանակցային ցիկլը։ Պենտագոնում չեն կարողացել հաստատել Դաիշի առաջնորդ Աբու Բաքր ալ-Բաղդադիի վիրավորվելը կամ զոհվելն Իրաքում։ Այս մասին հայտարարել են ամերիկյան լրատվամիջոցները, հղում կատարելով Միացյալ Նահանգների ռազմական գերատեսչության մամլոք-արտուղար գնդապետ Ստիվ Ուորենին։ Հիշեցնենք, որ վերջերս տեղեկություններ տարածվեցին, որ Իրաքի հատուկ ծառայությունների անհայտ աշխատակցից տեղեկություն է ստացվել, որ ամերիկյան ռմբակոծության հետևանքով ալ-Բաղդադին վիրավորվել է։ Հարավային Կորեայի դատարանը Սևոլ աստանավի կապիտան Լի Չժունսոկին դատապարտել է 36 տարվա ազատազրկման։ 476 ուղևոր տեղափոխող նավը խորտակվել էր ապրիլի 16-ին Հարավային Կորեայի ափերի մոտ։ Ուղևորների մեծամասնությունը դպրոցականներ են եղել, վթարի զոհ են դարձել 295 մարդ, 9 մինչ օրս անհետ կորած է համարվում։ Լաստանավի կապիտանը մեղադրվում է հանցավոր անփոթության հետևանքով անզգուշաբար մարդկանց սպանության մեջ։ Դատախազները նրա համար պահանջում էին մահապատիժ, սակայն դատարանը մեղմացրել է դատավճիռը։ Դատարանը նաև 30 տարվա ազատազրկման է դատապարտել Լաստանավի գլխավոր ինժեներին, ով ըստ իրավապահների օգնություն չի ցուցաբերել անձնակազմի երկու վիրավոր անդամներին, ովքեր արդյունքում մահացել են։ Սիրիայի նախագահ Բաշար ալ-Ասադը լուրջ է վերաբերվում ՄԱԿ-ի առաջարկությանը երկրի մի շարք քաղաքներում հրադադարի վերաբերյալ, սկսած Հալեպից։ Այս մասին հայտնում են Սիրիայի պետական զանգվածային լրատվամիջոցները։ Առաջարկությունն արվել է Դամասկոսում ՄԱԿ-ի ներկայացուցիչ եւ Ասադի հանդիպման ժամանակ։ Բացի Հալեպից հրադադարի ռեժիմը կարող է կիրառվել նաև երկրի այլ հատվածներում, ներառյալ Դամասկոսին հարակից շրջանները։ Եգիպտոսում խորհրդարանական ընտրությունները պետք է տեղի ունենան մինչև հաջորդ տարվա մարտ, այս մասին հայտարարել է Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթահ ալ-Սիսին։ Նրա պաշտոնական ներկայացուցիչ Այլիա Յուսեֆը լրագրողներին հայտնել է, որ ամերիկացի բիզնեսմենների հետ հանդիպման ժամանակ ալ-Սիսին նշել է, որ ընտրությունները պետք է անցկացվեն նախքան միջազգային տնտեսական կոնֆերանսը, որը Եգիպտոսը կընդունի 2015 թվականի առաջին եռամսյակում։ Ստույգ երբ կանցկացվեն ընտրությունները, դեռ հայտնի չէ։ Պակիստանի հարավում այսօր տեղ ունեցած ճանապարհատրանսպորտային պատահարի հետևանքով զոհվել է 56 մարդ, Հայրփուր քաղաքի մոտակայքում իրար են բախվել բեռնատարը եւ մարդատար ավտոբուսը հրդեհ է բռնկվել, ինչով էլ պայմանավորված է զոհերի մեծ թիվը։ Ավտոբուսում գտնվելիս են եղել ավելի քան 80 ուղևորներ։ Այն Սվատ շրջանից ուղևորվել է Կարաչի, ճանապարհին դուրս է եկել հանդիպակաց գոտի եւ բախվել բեռնատարին։ Զոհերից 18 երեխաներ են, 17-ը կանայք։ Ոստիկանության տվյալներով ավտոբուսի վարորդը քնել է եւ կորցրել տրանսպորտային միջոցի կառավարումը։